Radio 3-ով, Իմ ռադիոյի եթերում։ Բարի ռադիո երեկո բոլորին, դուք միացել եք ամենաերիտասարդական ռադիո ալիքին, Իմ ռադիոյին, այսօր նոյեմբերի 14-ն է, երեքշաբթի ժամը 19:02 և մենք կրկին եթերում ենք։ Բարի երեկո սիրելի ռադիո լսողներ, Իմ ռադիոյի ուղիղ եթերում ռադիո երեկոն է և ձեզ սիրով ողջունում են Սյուզին և Սևակը։ Ես ինչպես միշտ հիշեցնեմ, որ եթե մեզ հենց հիմա լսում եք 103 և 8 հաճախականությամբ, ապա մեզ կարող եք նաև տեսնել։ Իսկ դրա համար պետք է Facebook-ում հայատար կամ լատինատար փնտրել Իմ ռադիոյի էջը, բաժանորդագրվել և իհարկե միանալ մեր ուղիղ եթերներին։ Մեզ կարող եք լսել նաև առցանց Իմ ռադիո.am կայքում, սեղմեք լսել եթերը կոճակը և զուգահեռ այլ գործանելով կարող եք հետևել մեր զրույցին։ Եվ Facebook-ում դիտել այսօր չափազանց կարևոր է նաև նրանով, որ մեր հյուրերը խոսելու են, այսպես ասած, Սփյուռքից եկած մինախաձեռնության մասին և մեզ կարող են նաև դիտել աշխարհի ցանկացած ծայրից։ Եվ այսպես օրեր առաջ Բյուրականում անցկացվել է միջազգային երիտասարդական հավաք թվային մարքեթինգի թեմայով։ Այսօր մեր հյուրերն են Նիդերլանդերում բնակվող լուսավոր ապագա հասարակական կազմակերպության ղեկավար Մարիամ Կիրակոսյանը և հայաստանյան խմբի մասնակից Վահան Մովսիսյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, եթե ձեզ ընկերում կալվել, պայծառ մարդկանց, շատ լավ է։ Հրաշալի է, ձեզ ասենք եվս մեկ անգամ բարի գալուստ, Հայաստան եք եկել, բայց մինչև այդ ամենը նախ խնդրում եմ ասեք ձեր երեկոները ընդհանրապես ինչպես են անցնում, հատկապես Նիդերլանդներում։ Իմ երեկոները անցնում են աշխատանքային, որովհետև ցերեկվա ժամերին շատ դեպքերում ես շեղվում եմ աշխատանքից իմ բալիկի շնորհիվ կամ պատճառով, նայած ով ոնց գա։ Եվ երեկոները շատ դեպքերում աշխատանքային են ինձ մոտ անցնում կամ ֆիլմ եմ դիտում։ Շատ լավ, Վահան։ Նմանապես աշխատանքային, ինչպես նաև հաճախում եմ ջիմ, զբաղվում եմ երաժշտության բազա ժամանակ, նվագում եմ գիտար, դաշնամուր։ Շատ լավ երգում էինք երգում։ Եվ ընկերների հետ բնականաբար նաև։ Շատ լավ, շնորհակալ ենք, որ այս երեկոն որոշել եք մեզ հետ անցկացնել և խոսելու ենք, ինչպես Սյուզին նշեց, օրեր առաջ Բյուրականում կայացած միջազգային երիտասարդական հավաքից։ Այո, և բայց Սևակ, առաջարկում եմ մինչև այս թեմային ասելը Մարիամի հետ մի փոքր զրուցենք, տեսնենք, թե որքան ժամանակ է ապրում Նիդերլանդներում և ընդհանրապես ինչ մասնագետ եմ։ Այո, ես մասնագիտությամբ լրագրող եմ, Հայաստանում որոշ ժամանակ աշխատել եմ ուսանողական տարիներին եւս, հիմա ես իմ բոլոր ամբողջ փորձը ինչ ձեռք էի բերել, հա, թե Հայաստանում եւ թե արդի երկրում օգտագործում եմ իմ ընկերության գործունեության շրջանակներում։ Նիդերլանդներ եմ տեղափոխվել 8 տարի առաջ, սկզբից Ռուսաստանի Դաշնությունում էինք ապրում 1.5 տարի, հետո տեղափոխվեցինք աշխատանքային վիզայով, այնուհետև ստեղծեցի իմ կազմակերպությունը, որպեսզի կարողանամ ավելի իմ ցանկությամբ կատարել տարբեր գործողություններ միջազգային ասպարեզում, երիտասարդական ոլորտում։ Եվ կապում եք Հայաստան Սփյուռք, գալիս եք էստեղ, ծրագրեր եք իրականացնում։ Այո, հնարավորինս փորձում եմ Հայաստան բերել ծրագրերը, բայց իմիջայլոց իհարկե կա այն ֆակտորը, որ ես հայ եմ եւ ուզում եմ բնականաբար իմ երկիրը ցույց տալ արտասահմանցիներին, որտեղ այս ծրագրերը իհարկե ቱրիզմ չեն, բայց իրենք որոշ չափով նաեւ ոչ թե որոշ չափով, այլ շատ մեր երկիրն են ներկայացնում դրական կողմով, եւ այդ մարդիկ, ովքեր գալիս եւ հյուրընկալվում են մեր երկրում ծրագրի շրջանակներում, այնուհետեւ իրանց երկրներում այնպիսի պրոմոցիա են անում Հայաստանի, որ էլ չասած, որ մենք չենք էլ սպասում, բայց իրականում Եվրամիության տեսանկյունից կարող եմ նշել, որ Հայաստանը շատ լավ վայր է նմանատիպ պրոյեկտներ իրականացնելու համար, որովհետև այն շատ մաչելի է ի տարբերություն օրինակ Նիդերլանդների։ Մենք կարող ենք տեղավորել մասնակիցներին շատ ավելի լավ պայմաններում, քան դա կարող ենք անել Նիդերլանդներում, ինչպես նաև Հայաստանում համարյա թե տարին 12 ամիս լավ եղանակ է և մարդիկ շատ ջերմ են, այնպես որ հիանալի վայր է նմանատիպ պրոյեկտներ իրականացնելու համար իրականում։ Ահա, դե հիմա եկեք խոսենք նոյեմբերի 3-ից 10-ը Բյուրականում անցկացված թվային մարքեթինգի հավաքի մասին, ինչ նպատակով է այն կազմակերպվել և ինչ երկրների մասնակիցներ ուներ այն։ Այո, այն, ինչպես նշեցիք, թվային մարքեթինգ, PR և մարքեթինգ թեմայով է, ծրագրի մասնակիցները 7 տարբեր երկրներից էին, Նիդերլանդներ, Ֆրանսիա, Հյուսային Մակեդոնիա, Վրաստան, Հունաստան, Հայաստան և Ուկրաինա։ 7 երկրներ, այդ երկրներից տարբեր մասնագիտություն ունեցող մարդիկ, ովքեր հետաքրքրված են PR-ի ռով և մարքեթինգով, կապ չունի, թե ինչ փորձ ունեն աշխատանքային կամ ուսում, իրենք հրավիրված էին իհարկե որոշակի, հա, ընտրության արդյունքում հրավիրված էին Հայաստան, մեզ հետ շատ լավ ժամանակ անցկացնելու ոչ ֆորմալ միջավայրում, հյուրեր ունեինք, դրա մասին կարծում եմ մի փոքր ուշ կխոսենք, և շատ հետաքրքիր, այսինքն միտքը այն է, որ մարդը իր կոմֆորտ
zonaից դուրս է գալիս, ինքը այնպեսին է ինչպեսին կա, չի մտածում իր մասին, ինչ կմտածի իր գործընկերը, այլ ինքը հարցեր է տալիս, ինչ չգիտի, ասում է ես չգիտեմ, ոչ ֆորմալ միջավայրում, գիտելիքների զարգացում, բայց օրինակ որ դուք մեր վիդեոները տեսնեք, տպավորությունը ոնց որ մենք միշտ ուրախ ենք եւ միշտ պարտիների մեջ ենք, բայց իրականում լիքը բան ենք մենք սովորում, նույնիսկ այդ պարի ընթացքում։ Այ հիմա դա կճշտենք Վահանից։ Վահան, նախ ինչպես միացաք այս կոնֆերանսին, այս երիտասարդական հավաքին, ավելի ճիշտ, եւ ինչպես անցան այդ օրերը։ Շնորհակալ եմ։ Նախ նշեմ, որ ես էլ մասնագիտությամբ PR եւ մարքեթինգի հետ անմիջական առնչություն ունեմ, ինքս մասնագիտությամբ IT մասնագետ եմ, որ աշխատում եմ IT ոլորտում, բայց թեման շատ հետաքրքիր էր ու աշխատանքին զուգահեռ նաեւ սոցիալական ակտիվ նմանատիպ նախաձեռնությունների մասնակցում եմ հաճախ, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Այս նախաձեռնության մասին իմացա նմանատիպ մի հարթակից, որտեղ որ կիսվում են, սոցիալական հարթակից, որտեղ որ կիսվում են նման նախաձեռնություններով, եւ շատ հետաքրքրեց այն փաստը, որ առաջին անգամ էր, որ դիմում էին նման նախաձեռնության ոչ ֆորմալ կրթության, հա, երիտասարդների հավաքի Հայաստանում։ Ինքը իրենից ենթադրում էր մեծ պատասխանատվություն նախ ինձ համար, որ նմանատիպ միջոցառում անցկացվում է Հայաստանում, քանի որ եւս 6 երկրից իմ հասակակիցներ, նաեւ տարիքով մեծ փոքր ժամանելու էին Հայաստան եւ կար պատասխանատվություն Հայաստանը պատճաշ ներկայացնելու իրենց եւ միայն դրականը տալու իրենց Հայաստանից իրենց հետ տանելու եւ շատ հետաքրքրեց եւ թեման եւ նաեւ նախաձեռնության ընդհանուր միտքը գաղափարը դիմեցի նախատեսված ձևով, հա, հարցաթերթիկով դիմեցի եւ Մարիշան անտարբեր չեղավ իմ հանդեպ։ Ընտրություն արեցինք, հա, սկզբից մի ծիծաղելու պահ էր եղել, չգիտեմ, կարելի է ձեր ֆորմատի մեջ։ Մենք արդեն համգրեթ է Հայաստանի թիմը հավաքված էր, ու երբ որ ստացանք Վահանի կողմից մեր ապլիկացիան, մտանք նայելու իր Facebook-յան էջը, մենք եւ Instagram-յան, մենք միշտ նայում ենք, տեսնենք ինչ հետաքրքրություններ ունի մարդու մեջ, ասենք։ Այո, դա հիմա մարդուն ճանաչելու ամենակարճ տարբերակը։ Այո, նայում ենք, Վահանը տիպիկ հայ երիտասարդ է, սեղանի մոտ նկարված ուտուշ խմուշներով եւ մենք մտածինք, որ ինքը այդքան էլ համապատասխան չի, մենք ոչ ֆորմալ ինչու համ եւ հոտ կհավաքի։ Չէ, բայց նայեք, իչանք, մեկ էլ տեսնենք Վանը ընտիր երգում է, ու շատ լավ է երգում, գիտարա նվագում, դաշնամուր, ասացինք, չէ, այս տղան մեր պրոյեկտի իզյումին կանա ու այդպես էլ եղավ իմիջայլոց։ Ու այսօր իր հետ եկել է քյուր այդքան մասնակիցներից։ Մենք դեմ չենք։ Այ հետաքրքիր է, նշեցիք Վահանի օրինակով, բայց ընդհանրապես քանի դիմում է եղել, թե Հայաստանից, թե մյուս երկրներից, եւ ինչպես եք ընտրել բացի Instagram-ը եւ Facebook-ը փորփրելուց։ Այո, մենք ընտրել ենք հիմնականում Նիդերլանդների թիմը, որովհետեւ մենք ունենք գործընկերներ տարբեր երկրներում, իրենք իրենց մասնակիցներին են ընտրում, առաջին փուլը ընտրում են, հետո գալիս են արդեն միասին վերջնական ընտրություն ենք կատարում, այսինքն հիմնականում օրինակ Վրաստան, Հունաստանը մենք չենք ընտրել։ Հայաստանի մասնակցությունների ընտրության մեջ այո, ակտիվ գործունեություն ծավալել ենք, բայց հիմնականում մենք եղել ենք մեր տերը, ոնց որ ասում է, եւ վերջնական պատասխանատուն եղել են շատ մեծ քանակությամբ դիմումներ, այս տարի ամենաշատը եղել է Վրաստանում, նախորդ պրոյեկտի շրջանակներում Հունաստան ներգերակշռում 100-ից ավել դիմորդ է եղել։ Ահա։ 100-ից ավել մեր Վրաստանի գործընկերները բողոքում էին, որ ուղղակի ժամանակ չեն ունենում ուրիշ բանով զբաղվելու, մարդկանց հետ են խոսում, որովհետեւ չեն կուզում որևիցե մեկին անտեսել, բոլորի հետ ուզում ենք խոսել, հնարավորություն տանք իրենց արտահայտվելու, հա։ Այդպես բավական ակտիվ էին այս տարի։ Իսկ ինչ թեմաներ են քննարկվել այդ հավաքի ժամանակ եւ ովքեր են այդ բանախոսները եղել, Հայաստանից են եղել թե դրսից։ Այո։ Մեր ծրագրի շրջանակներում մենք ֆորմատը այնպեսին է, որ մարդիկ հավաքվում են իրար հետ միջմշակութային սենյակներում մնում են, ունենք facilitator, ով իրենց տարբեր ակտիվությունների կազմակերպում է, բայց ոչ թե դա տրեյնինգ չի։ Այդ իսկ պատճառով մենք կարող ենք ընդհանրապես ոչ մի guest speaker հյուր չունենալ, բայց քանի որ մենք ուզում ենք, որ ինքը տարբերվի այլ նախագծերից նմանատիպ ու մարդիկ գնան որոշակի գիտելիքներով ու հասկանան կոնկրետ ինչ են իրենք սովորել, ոչ ֆորմալ ֆորմատի մեջ մենք նաև հրավիրել ենք հայաստանյան առաջատար մարքեթինգային ընկերությունների ղեկավարներին, անուններ կազմակերպությունների, չգիտեմ, իրավունք ունեմ նշելու։ Կարող ենք շրջանցել այդ։ Կարող ենք շրջանցել, բայց մարդկանց անունները, եթե կարող եմ նշել, օրինակ Գոր Կարապետյան ներ մեր հյուրը Էմիլ Կրոյանը, ինչպես նաև Հովանեսը,
creativ կազմակերպություններից մեկի, հա, նաև ունեինք հյուր, Նիդերլանդներից էր նա online միացել, ինքը հայազգի մասնակետ է, Նիդերլանդների բոլոր հեռուստաընկերություններում ամենա պոպուլար ռեժիսորներից է, այո, Նիկոլայ Խաչատուրյան, և ինքը իր փորձով կիսվեց, պատմեց, թե ինչպես է ամենաճիշտ կադրը ստեղծել, շատ հետաքրքիր և կրեատիվ ուրեմա ընթացք ստացավ, ինչպես նաև մեր հյուրերի հետ տարբեր հետաքրքիր ռիելսներ նկարեցին ծիծաղալու, ասենք մի 1 րոպեվա ընթացքում պետք է բաժակի գովաստ նկարեին, պլաստիկ բաժակի շատ ծիծաղալու էր, համուրախ էր, համ ինչ-որ բան սովորեցին միջազգային գրուպաներում։ Վահան, ինչն է ձեզ ամենաշատը տպավորել, վստահ եմ շատ հմտություններ եք ձեռք բերել, բայց ինչը կհիշեք հենց այս պահին։ Իհարկե, կուզենամ Մարիշայի Մարիամի միտքը շարունակեմ, տեսեք, իրականում մեզ միացել էր օրինակ հենց Նիկոլայի օրինակով, հա, ասենք միացել էր Նիկոլայ, որ աշխատում է հեռուստատեսությունում, շատ բավականին հայտնի ռեժիսոր, և ինքը ոչ թե մեզ տալիս էր այն գիտելիքը, որը որ ուներ ինքը նեղ մասնագիտական, այսինքն թե ինչ են իրենք նկարում հեռուստատեսությունում, այլ բավականին մոդիֆիկացրել էր ու մատուցում էր երիտասարդությանը ցանկալի ինֆորմացիա, այսինքն ինքը մեզ սովորացնում էր թեկուզ մեր բջջային հեռախոսներով ինչպես օրինակ լավ կադրեր ստանանք, լավ ռիլզեր, լավ սթորիներ նկարենք, որը որ երիտասարդների բնականաբար այսօր շատ-շատ է պետ, և դա էլ իմ կարծիքով ինչ-որ PR-ի մի ձև է, երբ որ այսօր մարդը ինքը իրենը PR-անում, մի քիչ կոպիտ կարողանում չէ սա, բայց ամեն դեպքում մենք այդ իրականությունում ենք ապրում, որ նաև սեփական բրենդը պետք է մարդ ունենա և կարողանա իրեն ներկայացնել հանրությանը։ Հաճախ ներկայացնել այն, ինչ իրականում ինքը չկա այդքան։ Այո, բայց դա PR-ի մասը։ Մեկ այլ բանախոսի, հա, guest speaker-ի խոսքել հենց ասեմ, որ իրականում այսօր մարքեթինգը, PR-ը եկել են այն փաստին, որ ավելի ցանկալի է, ավելի հաճելի է մարդու աչքին գովազ նայելուց տեսնել իրականությունը, այն ինչ որ կա իրականում, քան իդեալական ստեղծված կադրեր տեսնել, որոնք որ մենք հաճախ մոտավորապես 5-10 տարի առաջ տեսնում ենք գովազներում, երբ որ ամբողջ ընտանիքը ժպտում է, բոլորը երջանիկ են, բոլորի դեմքին միշտ ժպիտ կա, բայց դա այն չէ, ինչ կա իրականում, այսինքն որ օրինակ երեխան շատ կեղտոտ ցեխոտ շորերով գնում է տուն և պետք է մայրիկը իրեն դիմավորի, հա, լվացքի փոշի ռեկլամա էս ես ասեմ, պետք է դիմավորի բարկացած, այո, հայ իրականության մեջ մենք այդտեղից հետո կարող ավակի չգնամ, վրընդվենք տնից, օրինակ, իսկ գովազներում իրեն դիմավորում էին լայն ժպիտով, շատ ուրախ էին, որ երեխան կեղտոտ է և վերջապես կլվան, և այո, եկանք նրան, որ ձեր ասածը, հա, որ պետք է իրականում ցույց տալ այն ինչ որ կա, այդ Instagram և իրականություն տարբերությունը, հա, հակասությունը պետք է փորձենք վերացնենք, և շատ ճիշտ է, որ սեփական բրենդում հենց լինի իրականությունը, ոչ թե կեղծիկ կամ չգիտեմ։ Հովանես Մարկարյանն էր դա իմիջիալոց մեզ ներկայացնում, ինչի համար իրեն շատ շնորհակալ ենք, շատ հետաքրքիր էր։ Այո, ինչպես նաև կիսվեցին օրինակ, ինչպես է պետք պարզությունը պահելով տարբերվել, այդ էլ շատ հետաքրքիր թեմա է, որտեվ երբ խոսում ենք կրեատիվի մասին, մեզ մոտ տպավորություն է գունավոր, ինչ-որ Google վիճակն է, բայց իրականում դա այդպես չէ պարզվում, իրենց փորձից իսկ ելնելով, շատ հետաքրքիր լայֆհակեր պատմեցին իրենց մեծ գործունեության արդյունքում, թե ինչպես են օրինակ շատ գումարներ ծախսված գովազդին հակագովազդ արել, իրենց մտցնելով, ասենք, շատ էժան գումար գներով, շատ հետաքրքիր փորձի փոխանակում էր։ Բարի, Մարիամ, պատմում եք շատ ոգևորված, շատ հետաքրքիր է թեման, ինչպես այն ընտրեցիք, ընդհանրապես ձեր հավաքները, այս միջոցառումները տարբեր թեմաներով են լինում ամեն տարի, թե միշտ կա այս ուղղվածությունը, չգիտեմ, PR-ի կամ մարքեթինգի։ Շատ տարբեր թեմաներով են լինում, ու գիտեք, ամեն նախագծից հետո մենք ունենք սեսիա, որի շրջանակներում երիտասարդները միջազգային խմբերում, այսինքն տարբեր ազգեր մի խմբում, ժամանակ են ունենում մտածելու հետագա պրոյեկտների մասին, օրինակ, որ թեման է ակտուալ իրենց համար, օրինակ, այս ծրագրի շրջանակներում մենք հասկացանք, որ հաջորդիվ մեր նախագծերից մեկը լինելու է ֆինանսական գիտելիքների զարգացումը, որ ինչու, որովհետև կապ չունի դու որ ոլորտում ես աշխատում, եթե դու չունես այդ բազային ֆինանսական գիտելիքները, կարող ես շատ մեծ աշխատավար ստանալ ու երկու օրից այդ գումարը այլևս չլինի։ Այդ իսկ պատճառը երկու շաբաթ առաջ մեր եթերի թեման հենց դա է։ Այո, շատ կարևոր է, որը մենք չունենք։ Ես անձամբ չունեմ այդ գիտելիքները, ես ճիշտը ձեզ կասեմ, իմ ամուսինն է ինձ օգնում այդ հարցում, մաթեմատիկայից մի փոքր հեռու եմ, ինչ որ շատ խանգարում է ինձ իմ կյանքում։ Ես կարծում եմ, որ դա շատ ակտուալ թեմա է։ Այսինքն առաջ այս մեկի ընթացքում արդեն որոշեցիք հաջորդի թեման, պոպուլարություն վայելող թեմա է լինելու։ Շատ լավ, ինձ հետաքրքրում է, Վահան, դուք շփվել եք տարբեր ազգերի ներկայացուցիչների հետ, հետաքրքիր է շփումը ինչպես է անցել, ընկերացել եք նրանց հետ։ Հա, իրականում առաջին օրը մենք հենց ունենք ծանոթացման activity-ներ, հա, ոնց հայերեն, այո, ակտիվություններ, ակտիվություններ, այսպես, հա,
ակտիվություններ կոչվում են icebreaker-ներ, սառույցի կոտրում, հա։ Կոտրում, այո։ Կոտրվեց սառույցը։ Այո, հավատացեք, երկրորդ օրը սառույցը ամբողջովին հալվել էր եւ արևոտ եղանակ էր մեզ մոտ ամբողջովին եւ ինչն է, ինչը կարող է sense-ից թույլ տալ, հա, այդ ինչը կարող է փաստել այդ իրականությունը, դա վերջին օրն էր, երբ որ ուղակի արցունքներով են բաժանվել մասնակիցներն իրարից, անկախ իրենց ազգությունից, իրենց հայացքներից, սկզբից հա բնականաբար լինում են փոքրիկ շատ այսպես իրար չհասկանալ, կոնֆլիկտներ եւ այլն։ Տարբեր ազգեր, տարբեր խառակապ։ Ամենա 30 հոգի դրիվ տարբեր մտածելակերպով, տարբեր ազգություններից միտեղ հավաքվեն, ապրեն եւ նմանատիպ բաներ չլինեն, բայց վերջին օրը անկեղծ կարող եմ ասել, բոլորն իրարից արցունքներով են բաժանվել, շատ ընկերացած եւ դա մի հատ մեծ ցանց network-ը այսպես ասած ստեղծում, երբ որ դու ճանաչում ես, ավելացնում ես քո ընկերական շրջապատը ոչ միայն քո ազգա քո հայրենակիցներով, այլ նաև ամբողջ աշխարից ունենում ես ծանոթներ, ընկերներ ու կապահում ես իրենց հետ կապ ամենակարևորը։ Իսկ արդեն հրավերներ ստացել եք, որ գնաք իրենց երկի, այնտեղ իհարկե լավ վայրերը տանեն։ Իհարկե, եւ մենք ենք հրավեր ստացել, եւ նաեւ կազմակերպությունն է ոչ թե հրավեր, այլ խնդրանքներ է ստացել, որ եթե հնարավոր է հաջորդ միջոցառումները մեր երկներում անցկացնենք եւ այլն եւ այլն, տեսնելով Հայաստանի փորձը, այո, նաև մյուս երկրներից անձամբ հրավերներ կան ու հայերենով մտնում էին, այսօր հույները Google Translate-ով թարգմանել էին հայերեն ու ստորիներ էին արել հայերենով, շնորհակալություն այս արևոտ երկրին, այս հիանալի մարդկանց։ Նայեք, այս փոքրիկ բաները շատ մեծ մասշտաբային ինքը ծրագիր չի իրականում, հա, կարող է թվալ 7 երկիր մեծ է եւ այլն, իմ կարծիքով այնքան էլ մեծ չի, հա, որ ቱրիզմի զարգացման մասին մենք խոսենք, բայց փոքր բան է, մեկը մի փոքրիկ դեսպան է դառնում, մենք, այո, իրենք դառնում են դեսպան։ Մենք մարդ ունենք սլովենացի, ասում եմ, ես ամեն երկու շաբաթը մեկ գալիս եմ Հայաստան, ես սիրում եմ այս երկիրը։ Ինքը 20 նմանատիպ ծրագիրի էր մասնակցել այդ երիտասարդը ու ասում եմ, որ իմ մասնակցած ամենալավ ծրագրերից մեկն է ու նաև այն հանգամանքը, որ դա Հայաստանում է, ես առավել մոտիվացված եմ այնտեղ ներգրաված լինելու։ Ինչ շատ հետաքրքիր է, ինչու հենց բյուրականում, ինչպես ընտրեցիք բյուրականը։ Գնացել եք աստղադիտարան, ի վերջո ուզում էինք գնանք, ճիշտ ասած, բայց գիտենք, որ այնտեղ նախապես պիտի թույլտվություն ունենանք եւ այլն, կփորձենք հաջորդ անգամ դա կազմակերպել, որովհետեւ բոլորը շատ էին ուզում։ Այո, Երևանի օրենք ունեցել, որ եկել են Երևանն են տեսել, իրար օգնել են, Հայաստանի հայաստանաբնակները շատ շատ լավ ներկայացրեցին, իրենք զարմացած էին, թե ինչ հյուրընկալ են մեր երիտասարդները, իրենք հաշիվներ էին փակում կաֆեներում, որը Եվրոպային ընդհանրապես հարի, այո, բնորոշ չէ։ Բյուրականում ենք իրականացրել, որտեղ ամեն տարի ենտեղ ենք իրականացնում, մենք մի հյուրանոցի հետ ենք համագործակցում եւ շատ լավ պայման ներեն մեր համար ապրելու, ուսումնվելու, դա է պատճառը եւ ինչպես նաեւ շատ գեղեցիկ տեսարան ունենք հյուրանոցից դեպի Երևանը։ Կարծում եմ, որ եթե լավ պայմաններում են իրենք մնում, երկրի մասին էլ շատ ավելի լավ տպավորություն ենք, դա ամեն ինչի իրար հետ փոխկապակցված է։ Վահան, լավ էր բյուրականում։ Բյուրականաբար շատ լավ էր, իհարկե հյուրանոցի անունը չենք նշի, բայց եթե իրենք մեզ նայում են, շատ շնորհակալ, առանձնահատուկ շնորհակալություն հայտնեմ, այո, եւ անձնակազմի եւ ընդհանուր պայմանների համար։ Ես մասնակցել եմ, նշեցի, որ այլ երկրներում, Իսպանիայում եմ մասնակցել վերջերս այս տարի նմանատիպ ծրագրի, լրիվ ուրիշ կազմակերպության կողմից կազմակերպված, բայց պայմանները անհամեմատելի են բնականաբար եւ այն մակարդակը, որով որ ներկայացավ Հայաստանը այդ երկրների մասնակիցների մոտ, բնականաբար անհամեմատելի են։ Եվ այո, բյուրականը շատ լավ էր։ Եթե թույլ կտաք, կարևոր մի փաստ նշեմ, Վահանը երբեք չի նշի, որտեղ ինքը շատ լավ է երկու Վահանը։ Դա, դա լավ է երկում, բայց անկախ դրանից, առաջին օրը ծանոթության օր է մեզ մոտ եւ մենք ունենք երեքո, որի շրջանակներում ամեն երկիր իր ուտեստն է ներկայացնում, ամեն մեկը իր ստեղանն ունի ու ներկայացնում է իր ուտեստը։ Դա իմ ամենասիրելի հատվածն է։ Դուք խոսում եք եւ ես մտովի գնում եմ այդ ուսանողական իմ տարիները։ Նույն ընթացակարգով այս breaking-ով մշակութային երեկո։ Մենք երիտասարդ եք, ինձ թվում է դուք կարող եք հանգիստ մեր մասնակից։ Շնորհակալություն։ Ես ու այդպես ընթացքում Վահանը որոշեց ներկա, Վահանը տալանտ ունի, այդ որ կարողանում է տարբեր երկրների լեզուներով երգեր երգել, ինքը պատրաստել էր մասնակից երկրների երաժշտությունը, գիտարով նվագում էր իրենց ամենապոպուլյար երգերը, ու դա մի այլ
հետաքրքրություններ նաև հայացքի նկատմամբ, որովհետև ինչքան տաղանդավոր մարդիկ ունեք առաջից երեկոյին իրենց լեզվով երգեր են երգում, մեծ հաջողություն էր, առաջի տպավորությունը կարծում եմ, որ Վահանի նաև շնորհիվ է եղել, ինչպես նաև մեր տրեյներ Նանե Սերոփյանի, այո։ Ես ճիշտ եմ հասկանում, ամենաակտիվ մասնակիցը եղել է Վահանը։ Մեկը, մասնակիցներից մեկը, Լևոն Բեգլարյանն էլ էր մեր մասնակիցներից, նա հումորի ժանրում է աշխատում Հայաստանում, ինքը արդեն քանի տարի է մեզ հետ համագործակցում է, ինքն էլ որ Իզյումինգ պրոյեկտը, որ ասում են, ինքն էլ, այո, դրանից։ Իսկ այդ մշակութային երեկոյին մյուս երկրների մասնակիցները նույն խանդավառությամբ պատրաստվել էին։ Այո, այդ երեկոյի սովորաբար մենք ավելի ենք, չէ՞, պատրաստվել։ Այդպես է, այո, բայց օրինակ վրացիներն են միշտ ամեն պրոյեկտի գալիս են շատ լավ պատրաստված։ Այս տարի մեր վերջին զանգը, վիդեո զանգը, որ ունեցանք բոլոր երկրների հետ պատրաստվելու համար մինչև Հայաստան ժամանելը, մասնակիցներից մեկը, Մաքսման Հունաստանից, իրենց լիդերը, գրուպ լիդերը, առաջարկեց, որ ունենանք բան Halloween party, որտեղ մի քիչ մոտիկ էին օրերը, ու եղավ Halloween party, դա մի ուրիշ ծաղերի իհարկե, թե ամեն մարդ ինչ ձև էր ներկայացել, շատ հետաքրքիր ստարտեր եւ ընթացքն էլ շատ լավ անցավ։ Ընդհանրապես ինչ մասնագետներ էին, Վահան օրինակ նշեց, ծրագրավորող է, իսկ թեման եղել է PR-ը, մարքեթինգը, որ ոլորտներից էին տարբեր երկրներից եկած մասնակիցները։ Շատ տարբեր, ունեինք հենց մարքեթինգային ոլորտից, օրինակ Նիդերլանդներից աղջիկ ունեն, Ուկրաինայից ունենք, ունենք օրինակ իրավաբան, այլի հա, թվում է թե ինչ գործ ունի իրավաբանը, բայց ամենտեղ կարելի է գտնել անհրաժեշտությունը քեզ ճիշտ ներկայացնելու։ Ունենք HR-ում աշխատող, օրինակ մեր կազմակերպության HR մենեջերն էր մասնակցում ծրագրին, մենք հիմնական փորձել ենք մեր մասնագետներին, ունենք туриզմի ասպարեզում մասնագիտացած երիտասարդ Նիդերլանդներից, ունենք երաժիշտ, ով դաշնակահար էր եւ ուզում էր իր սերվիսները կարողանար ավելի լավ պրոմոտանել, այսինքն փորձել էինք ընտրել մարդիկ, ովքեր իրականում տարբեր մասնագետներ են, տարբեր մշակույթներից, տարբեր բնավորությունների տեր մարդիկ, բայց բոլորը միասին համախմբվել են մի հետաքրքիր թեմայի շուրջ ու բոլորը լավ մարդիկ էին, դա ամենակարևորն է։ Դա ամենակարևորն է։ Մեկ մեկնաբանություն ունենք, Անաստասիա Օմանաձե, կարծում եմ ձեր ընկեր, այո, մեր մասնագետ։ Վրաստանի ներկա, այսպես ասած, գրկիկներ եւ սրտիկներ եմ դրել, քանի որ կարծում եմ անհասկանալի է իրեն։ Անաստասիա, thank you։ Կարող եք նաև մյուս մասնակիցներին ողջունել, դուք եք տարբեր լեզուներով խոսում, կարող եք հիմա ողջունել։ Ես տարբեր լեզուներով երգում եմ։ Երգի մի բաշնորակալական։ Խոսում եմ անգլերենով, ռուսերենով։ Thank you guys, we love you all and miss you already. And you're welcome to Armenia, even though if there is no project, you're always welcome to this beautiful country. Yes, waiting for you again. Եվ մասամբ խոսեցինք արդեն հաջորդ տարվանից, պլանները կան, այնպես որ հաջորդ տարի կրկին Հայաստան սպասենք ոչ ավել, ոչ պակաս գոնե 30 մասնակիցներին։ Ապրիլին ամենաքիչը, այո։ Իսկ ինչպես կարող են արդեն դիմել, որպեսզի ծրագրին մասնակցեն։ Եվ ընդհանրապես հետևեն ձեր լուսավոր ապագա մի փոքր քաղաքականացված կազմակերպությանը։ Բայց մենք ստեղծվել ենք մինչև այդ ամենը, այո, 2016-ին, գույներն էլ կապ չունի իրենց հետ։ Bright Future-ի էջերին կարող են հետևել Facebook-ում Bright Future Foundation, Instagram-ում Bright Future NL, LinkedIn-ում Bright Future Foundation, ինչպես նաև մեր կայքեջում, եթե news բաժնում իրենք նայեն, հենց նոր call-ը լինում, մենք այնտեղ տեղադրում ենք, բայց եթե մարդիկ կան, ովքեր հետաքրքրված են ու սենց շատ են ուզում դիմեն, հենց հիմիկվանից էլ կարող են մեզ գրել info@brightfuturenl.com հասցեին, մենք իրենց կտրամադրենք link-ը, կարող են apply լինել եւ սիրով իրենց հետ կխոսենք, կզրուցենք, փորձենք ներգրավել։ Նիդերլանդերում մեծ է ձեր թիմը, միայն հայերով եք այս կազմակերպությունում, թե այն նաև այսպես ասած միջազգային։ Գրեթե հայեր չկան մեր կազմակերպությունում, մենք իմիջայլոց ունենք շատ-շատ տարբեր ազգություններ, բրազիլացիներ, կոլումբիացիներ, հնդիկ, թուրք, հոլանդացի, շատ տարբեր, բոլորին միացնում է ուկրաինացի, ռուս, բոլորին միացնում է մի գաղափարը, որ մենք ուզում ենք ինչ-որ մի լավ բան անենք ու միասին անենք, ու մենք հաճույք ենք ստանում մեր ռեզուլտատներից, դա է հիմնական շարժիչ ուժը։ Շատ բարի, ձեր խանդավառությունը, լավատեսությունը, աշխատասիրությունը շատ վարակիչ են, ձեզ բարի վերադարձ ենք մաղթում, չգիտեմ երբ եք վերադառնալու, 17-ին, բայց չեմ ուզում վերադառնալ, իմ ամուսինը երևի չլսի։
կարևորը հասկացանք, որ առնվազն ապրիլին էստեղ կլինեք։ Այո, գուցե ամուսինը գա։ Բալիկիս հետ մի քիչ բարդ է, Նիդերլանդներում դպրոցը չես կարող բաց թողել, թե չէ տուգանք է, օրը 100 եվրո է։ Ձմեռային արծաթը։ Ձեզ վստահենք, որ ելի կտեսնենք մեր տաղավարում, խոսենք տարբեր ծրագրերի մասին, շատ շնորհակալ ենք։ Ձեզ ենք շնորհակալում այս հրավիրելու համար։ Մենք հիշեցնենք, որ մեր տաղավարում էին լուսավոր ապագա հասարակական կազմակերպության ղեկավար Մարիամ Կիրակոսյանը և օրերս կայացած թվային մարքեթինգի թեմայով երիտասարդական հավաքի մասնակից Վահան Մովսիսյանը, այսքանով մեր Facebook-յան հատվածի ուղիղ եթերը եզրափակում ենք։ Այո, բայց մենք կարող ենք շարունակել լսել 103 եւ 8 հաճախականությամբ, քանի որ այսօր խոսելու ենք շաքարային դիաբետի մասին, դիաբետի ռիսկերի, քանի որ այսօր 14-ը աշխարհում նշվում է շաքարային դիաբետի դեմ պայքարի միջազգային օրը։ Այդ զրույցին արդեն հետևեք 103 եւ 8 հաճախականությամբ կամ իմ radio.am հարթակում, այնպես որ ռոպեներ անց կհանդիպենք արդեն այնտեղ։ Facebook-ում մենք ձեզ ասում ենք ցտեսություն։